Բարձրացած սա ADTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ այլընտրանքային նախագծեր խմբի անդամ Էլինար Վարդանյանի հետ, բարձրացած։ Բարձրացած։ Բնականաբար ընտրություններից ենք խոսելու, այն բանից հետո, երբ հայտարարվեց հունիսի 20-ին արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու քաղաքական որոշման մասին, եղան քաղաքական ուժեր, գործիչներ, ովքեր թերհավատորեն վերաբերվեցին եւ մինչեւ այսօր էլ։ Դուք կասկածներ ունեք, որ ընտրություններ տեղի կունենան արտահերթ կամ որ տեղի կունենան հենց հունիսի 20-ին։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ չի կարելի երբևէ կանխագուշակել, ենթադրել, թե ինչ է կատարվում Փաշինյանի գլխում, այսինքն ինձ թվում է նույնիսկ ինքը չի պատկերացնում ինչ է իր գլխում կատարվում, հաջորդ պահին ինչ պիտի կատարվի, վստահ լինել, որ իսկապես հունիսի 20-ին տեղի կունենան ընտրություններ, միամտություն է, տեսնենք ինչպիսի զարգացումներ տեղի կունենա, բայց մեկ բան ևս պետք է հենց այդ հունիսի 20-ի հետ կապված նշեմ, որ ինձ համար առավել քան տարօրինակ է, որ որոշվում է օրը ընթացակարգերից դուրս, այսինքն մենք ոչ թե առաջնորդվում ենք սահմանադրական ընթացակարգերով, հաջորդականությամբ, ինչի ինչից հետո պետք է, այս կազմում որոշում են օրը, հետո հետ են գալիս, որոշեն քայլերի հաջորդականությունը, որպեսզի այդ օրը անցկացնեն արտահերթ ընտրություններ, տեսնենք, բայց էլի եմ կրկնում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Փաշինյանը ինքը մարմնավորում է սուտը եւ կեղծիքը, եւ այս 3 տարվա ընթացքում մենք տեսել ենք, դրա ականատեսենք եղել, երբեւե որևէ հայտարարություն չի համընկել նախկինում արած հայտարարությունների հետ, վստահ լինել միանշանակ, որ գնալու ենք արտահերթ ընտրությունների, չի կարելի։ Բայց ընտրությունները անցկացնելը ընդհանրապես ընտրությունների գաղափարին ինչպես եք վերաբերում եւ ում է ձեռնտու ավելի շատ հիմա ընտրություններ անցկացնել։ Տեսեք, ես գտնում եմ, որ արտահերթ ընտրությունները այս պահին իսկապես վտանգավոր են Հայաստանի Հանրապետության համար, որովհետեւ առանց այդ էլ պատերազմից հետո մենք չունենք իշխանություն, Հայաստանի քաղաքացին չի տեսնում իշխանությունը, չի զգում այդ իշխանությունը եւ չի տեսնում այդ իշխանության գործողությունը, իսկ ընտրությունների արդյունքում մենք եւս ինչ որ ժամանակահատվածով հետ ենք ընկնելու, այս պահին ոչ մի բան չի կատարվում, ընտրություններից հետո դեռ երկար ժամանակ հետ ընտրական պրոցեսներ են լինելու, այսինքն մենք մի ամբողջ տարի երկիրը հետ ենք գցում, առանց այդ էլ հաշվի առնելով նախորդ տարվա ընթացքում եղած համավարակը եւ այդ սարսափելի պատերազմը, սարսափելի կապիտուլ լիացան, մենք իսկապես հետ ենք ընկել։ Ես մնում եմ իմ տեսակետին, որ այս իշխանությունը օր առաջ պետք է հեռանա, եւ մնում եմ իմ տեսակետին, որ պետք է ընթացքում ձևավորվի կառավարություն, որը կլինի տեխնոկրատների, բանի մացների կառավարություն, եւ հենց այդ կառավարությունները կկազմակերպի, ժամանակավոր կառավարություն կլինի եւ հանգիստ պայմաններում, հանգիստ մթնոլորտում կկազմակերպի։ Բայց տեսանք, որ դա չեղավ։ Մենք տեսանք, այո, որ չի գնում դրան իշխանությունը, որևէ կերպ չի ուզում ընդունել պատերազմի պարտության, խայտառակ պարտության պատասխանատվությունը եւ մեղավորությունը, եւ ամեն գնով ցանկանում է պահպանել իր աթոռը, եւ նաեւ այս ընտրությունները իհարկե նաեւ ձեռնտու են իրանց, որովհետեւ հակառակ դեպքում կա մտավախություն, որ իրենք պետք է ենթարկվեն, արդարացիորեն պետք է ենթարկվեն պատասխանատվության այն ամենի համար, ինչ արել են այս երկրին, այն ամենի համար, այն բոլոր բացասական հետևանքների համար, որին հասցրել են այսօր երկիրը։ Բոլորիս կյանքում ինչ որ բան է փոխվել, ինչ որ չէ, շատ բան է փոխվել։ Շատ բան է փոխվել։ Ես կարծում եմ, որ մեր կյանքը այլևս չի վերադառնալու հնին։ Ես չեմ պատկերացնում, որ որևէ մեկը այլևս կկարողանա հանգիստ ապրել այդ 5000 զոհերի մի ամբողջ սերունդի կորստի հետ, թեև ցավոք սրտի այդ նույն բանը չեն գիտակցում իշխանությունները։ Ես այն հանգստությամբ, որ քննարկում են Հայաստանի համար ամենևին նշանակություն չունեցող օրենքներ, երեք քննարկում էին վիրավորանքի համար տուգանքի բարձրացման հարցը եւ այլն, այն զոհերի պայմաններում, անհետ կորածների, գերիների պայմաններում այսօրվա իրանց ոչ ադեկվատ վարքագիծը խոսում է նրա այն մասին, որ իրենք այդպես էլ չեն հասկանում, թե ինչը տեղի ունեցել։ Ամենակարևոր բանը, որ չեն հասկանում, որ եւ ունեցել ենք զոհեր, եւ ունեցել ենք տարածքային կորուստներ, եւ կորցրել ենք մեր սուվերենությունը, հասկանում եք, մենք այլևս սուբյեկտայնություն չունենք, մենք դուրս ենք մնացել բոլոր տարածաշրջանային զարգացումներից, մեր վերաբերյալ որոշումներ են կայացնում, մենք այդ որոշումների մասին հետո ենք իմանում, ոչ մեկ մեզ հետ հաշվի չի նստում եւ չի էլ նստելու, քանի դեռ այսօրվա իշխանության գլխին մեր այս մարդն է, որ իրեն շարունակում է համարել վարչապետ, մարդը, ով ասում է, ես գլխ առաջին պատասխանատու, բայց ես եմ մեղավորը,
այս պարագայում իհարկե այդ հայտարար կապիտուլյացիայից հետո մեզ հետ որևէ մեկը հաշվի չի նստելու։ Իսկ ընտրությունները ճանապարհ չեն, հույս չեն, որ կարելի ինչ-որ բան փոխել։ Եթե ընտրությունները իսկապես տեղի ունենան առանց կեղծիքների, իսկապես տեղի ունենան առանց վարչական լծակների օգտագործման, ինչ որ բան միգուցե կարելի է ակնկալել։ Դրա հավանականությունը ինչքան է։ Բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք տեսանք, որ այս իշխանությունը հենց կեղծիքի մարմնավորումն է, որքան էլ փորձեն այսպես ցույց տալ, որ չէ, մենք նախորդներից տարբերվում ենք, մենք չենք կեղծում, մենք բացում ենք, մենք մի ընտրություն ենք անցկացրել, չենք կեղծել, նախկինները ներդրել են այդ ամբողջ կեղծիքների մեխանան, մեխանիզմները եւ նրանք կարող են տալ։ Այսօրվա իշխանությունները միայն հայտարարում են, որ իրենք հրաժարվում են նախկինների կողմից թույլ տված բոլոր սխալներից, բայց քայլ առ քայլ կրկնում են եւ խորացնում են բոլոր սխալները, որոնք եղել են նախկինում։ Մարտի 1-ին հանրահավաքը բավարար է, որպեսզի մենք ունենանք վստահություն, որ վարչական ռեսուրսները վստահաբար օգտագործվելու են։ Մենք տեսանք, թե ինչպես են ավտոբուսներով մարզերից մարդկանց բերում, հավաքում այդ հանրահավաքին, մենք տեսանք, թե ինչպես են պետական մարմիններից աշխատողներին էլի բերում, հավաքում այդ հանրահավաքին, եւ տեսնում ենք նաեւ այսօր, հա, այս մարզից մարզ ընթացող ՍՊ հանրահավաքների ժամանակ, ինչպես են դպրոցներից նույնիսկ աշակերտներին եւ տարեցներին բերում, հավաքում այդ հանդիպումներին։ Վստահել այս իշխանությանը, որ անցկացվելու են արդար առանց կեղծիքների ընտրություններ, էլի մի ամատություն է լինելու։ Եվ ես վստահ եմ, որ դիմելու են բոլոր այն մեխանիզմներին, որոնք որ նախկինում կիրառվել են, որովհետև այսօրվա իշխանության համար կենսական խնդիր է պահպանել իր աթոռը։ Այսօրվա իշխանությունը վախեցած է, Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ իրեն երբևէ չի ներվելու են բոլոր սխալները եւ մեղքերը, որ արվել է Հայաստանի Հանրապետության նկատմամբ, եւ աթոռը պահելը իր համար կենսական խնդիր է։ Ընտրությունների մասին քաղաքական համաձայնության այդ որոշումից հետո, երբ որ հայտարարվեց, հաջորդ հարցը սկսեցին ավելի շատ քննարկել ընտրական օրենսգրքի հարցը, հին թե նոր, այսինքն գործող թե նոր։ Մինչ այդ քննարկումները շարունակվում էին, հայտի դարձավ, որ ոչին ոչ նոր, այլ նորացված հնով, այսինքն պարզ փոփոխություններ են տեղի ունենալու ընտրական օրենսգրքում, վերածվելու է այդ, այսպես ասած, ռեյտինգային համակարգը, սա լավ նորություն է։ Ես ընդհանրապես միշտ դեմ եմ եղել այդ ռեյտինգային համակարգին, որովհետև դա հնարավորություն է տալիս օգտագործել թաղային ազդեցությունները, օգտագործել են լծակները, որոնք որ կան համայնքներում, իսկ մենք գիտենք, որ այդպիսի երևույթ Հայաստանում իհարկե շատ կա։ Ես ի սկզբանե, երբ խոսվում էր արտահերտ ընտրության մասին, ես ինքս էլ տարակուսանք էի հայտնել, թե այդ ինչպես է իշխանությունը, որ գալիս էր իշխանության հենց համամասնական ընտրակարգի անցնելու խոստումներով, ի վերջո առանց այդ ռեյտինգային համակարգը վերացնելու գնում ընտրությունների։ Ես շարունակում եմ մնալ իմ տեսակետին, որ Հայաստանի համար ռեյտինգային ընտրակարգը կիրառելի չէ, բայց մյուս կողմից նաև հասկանում եմ, որ այսօր այս պահին ռեյտինգային համակարգը վերացնելը հատկապես ձեռք է տալիս իշխանություններին, որովհետև իշխանությունները չունեն այն հեղինակությունները, չունեն այն քաղաքական գործիչները, ովքեր կարող են տարբեր մարզերում, տարբեր համայնքներում իսկապես իշխանության համար ձայներ բերել։ Խոսքը վերաբերում է ընտրական տեխնոլոգիաներով։ Մի կողմ թողնենք այդ մնացած ոչ ընդունելու տեխնոլոգիաները, չունեն։ Դուք ում եք պատկերացնում իշխանությունից, որին մարդիկ կգնան ձայն կտան։ Մարդիկ իներցիայով էլի գնալու են ընտրեն Փաշինյանին, որովհետև կա մի ստվար զանգված, ովքեր ժողովրդի ստվար զանգված, ով չի ուզում ընդունել իր սխալը, որ տեղի որ ունեցել է 2018 թվականին։ Ես մի այսպեսի արտահայտություն լսեցի, մեկից ասում է, իշխանությունը դավաճանեց հեղափոխությանը, բայց ժողովուրդը չդավաճանեց հեղափոխություն առած ուժի։ Ահա եւ հենց այդ ժողովուրդը, ասենք, մի հատված։ Այո, այդ հատվածը կարծես թե չի ուզում ընդունել, որ այն բոլոր դժբախտությունները ու աղետները, որ տեղի ունեցան Հայաստանի Հանրապետության հետ, նաեւ իրենց ընտրության հետևանքով են տեղի ունեցել։ Կա այդպիսի զանգված եւ բնականաբար Փաշինյանը նաեւ աշխատում է։ Մանիպուլյացիա միևնույն է կա, այսինքն ես վստահ եմ, որ ամբողջ ընտրաշավը կառուցելու է իշխանությունը հենց այդ նախկինների թալանի վրա, որովհետեւ կա ամեն դեպքում մի զանգված, ում համար
այսպես կենցաղային մտա, ով կենցաղային մտածելակերպից դուրս չի եկել, հա, իր համար միևնույն է Արցախը կորցնել, իր համար միևնույն է, որ Սյունիքում թշնամին օրեցօր գալիս է դեպի մեր տարածք, սահմանները փոխվում են ի վնաս մեզ, ինքը իր կենցաղից դուրս ոչինչ չի տեսնում, եւ այդ պատճառով քանի դեռ այ թուրքը եւ ադրբեջանցին իր դրանը չեն հասել, ինքը շարունակելու է նույն այդ կենցաղային մանիպուլյացիաներով սնվել, հա, երբ իրեն ասելու են նախկին ներնեին մեղավոր, որ երկիրը հասավ այս վիճակի եւ իրենք էլ չեն ուզենալու ընդունել, որ այսօրվա հիմնական գլխավոր գերագույն մեղավորը եւ պատասխանատուն իրենց վարչապետն է։ Բայց նաեւ այսպեսի մի նրբություն կա, ճիշտ է, բոլորն էլ քննադատել են ժամանակին եւ շարունակել են քննադատել այդ ռեյտինգային համակարգը, որը ձեռնտու էր այն ժամանակ կառավարող կուսակցությանը, սակայն հիմա այսպեսի մի իրավիճակ ունենք, որ նույնիսկ հեղափոխության էйֆորիայի ժամանակ մասնակցությունը առանձնապես շատ մեծ չի եղել։ Այո։ Պատկերացնում եք այդ ոգևորության, այդ էйֆորիայի ժամանակ ընտրությունների մասնակցությունը առանձնապես մեծ չի եղել։ Հիմա համատարած այս ապաթիայի, հուսահատության, ընկճվածության պայմաններում պատկերացնում եք, եթե ռեյտինգայինը դուրս է գալիս, ինչ ցածր տոկոս մասնակցություն կարող ենք ունենալ։ Սա չի ազդի ընդհանրապես ազգային ժողովի լեգիտիմության վրա, որովհետև եթե մասնակցում է ընտրելու իրավունք ունեցողների պատահական թիվ, ասեմ 30%-ը, 40%-ը, եւ այդպես է ձևավորվում ազգային ժողովը, դա չի կարող արտահայտել հանրային տրամադրությունների ամբողջությամբ։ Ես վստահ եմ, այո, որ մասնակցությունը շարունակելու է իջնել, եւ առաջիկա ընտրություններին իսկապես այս ապաթիայի պայմաններում մենք ունենալու ենք մեզ համար անսպասելի մասնակցության ցածր թվեր, այստեղ մի քանի հանգամանք կա։ Մեկը, որ իսկապես մեր ժողովուրդը գտնվում է խոր ապաթիայի եւ այս իշխանությունների պատճառով հասցված ապաթիայի մեջ, մյուսը կայանում է նրանում, որ հասարակության մի զանգված էլ իրեն դրել է դիտորդի տեղ, հա, ինքը տանից նստած դիտում է, թե ինչ է կատարվում, այս տեխնացում լավներ, այս տեխնացում լավը չէ, ռիսկով կաում հետևից կարելի է գնալ եւ այլն, եւ այդ մարդիկ վստահ են, որ ընտրություններին էլ նույն ձև են մտածելու, չեն գտնելու իրեն սրտի տեխնացուին, ամենափրկիչին, որը հեսա կգա, կփրկի Հայաստանը եւ այլն, եւ դա բնականաբար ազդելու է։ Բայց գիտեք, եթե մենք ամբողջ հույսը դնում ենք նրա վրա, որ այդ ռեյտինգային տեխնացուները պետք է իրենց ազդեցությամբ բերեն մարդկանց, հասցնեն ընտրություններին, այդ դեպքում նաև հարց է առաջանում, թե ինչ մեխանիզմներով են բերելու, հա, եթե որովհետև եթե մարդը, որը որ մերժում են ամեն ինչ, ինչ որ կատարվում է Հայաստանում, չունենա որևէ շահագրգռվածություն, նրան չես կարողանալու բերել ընտրության, իսկ ինչպես շահագրգռել, այդ արդեն կարող է բերել բոլորովին այդ տեխնոլոգիաների կիրառման, ինչը եւս անթույլատրելի է։ Իսկ ինչու հնարավոր չեղավ ժողովրդին հանել 17-ը, ինչու 17-ի ֆորմատը նկատի ունեմ, ինչու չկարողացավ այդ հրճակած իր ճանապարհային քարտեզը, այլևս փաստ է, չէ՞, որ չկարողացավ եւ չի կարողանալ։ Տեսեք, ընդունենք այն, որ ի սկզբանե 17+ը, հետո արդեն շարժումը կարողացավ ամեն ինչ դնել սահմանադրական ճանապարհի մեջ, որովհետև շատ դժվար է ասել, թե ինչպիսի զարգացումներ կլինեին, եթե իրենք իրենց վրա չվերցնեին այդ շարժումը առաջնորդելու ողջ գործընթացը, բայց ասել, թե չեն եղել սխալներ, չեն եղել եւ կազմակերպչական եւ բովանդակային սխալներ, ուրեմն կլինի, մենք չենք ընդունում այն իրականությունը, ինչը իսկապես եղել է։ Ինչու չկարողացավ ժողովրդին հանել, մի քանի խնդիր կա։ Նախ հասարակության խնդիրն է, որովհետև մեր հասարակության քիչ առաջ ասցիմից գալի զանգվածը դարձել է զուտ կենցաղային հասարակություն, իրեն չի հետաքրքրում ոչ երկիրը, ոչ երկրի սահմանները, ոչ զոհվածները, ոչինչ չի հետաքրքրում, իրեն ինքը իրեն հետաքրքրում է, որ ինքը ունենա իր օրվահացը, ես հասկանում եմ, հեշտ է իրենց մեղադրելը, բայց պետք է հասկանալ, որ վերջին հաշվով դա իշխանությունների, բոլոր ժամանակների իշխանությունների մեղքն է, որ մենք ունենք այդպիսի հասարակություն, մեկը այդ մի կոմպոնենտն է, մյուս հասարակության մի զանգվածը այն մարդիկ են, ովքեր այսպես դիտորդի կարգավիճակում են, կողքից նայեն, տեսնեն, թե ինչ է կատարվում երկրում եւ այլն, քննադատեն, որ լավ չեք պայքարում իշխանությունների դեմ, քննադատ, իսկ ում շուրջն եք համախմբվում եւ այլն, եւ կա նաեւ այդ զանգվածը, եւ մնացել է մի զանգված, ում համար պետությունը, պետականությունը, անկախ նրանից, թե
ով կլինի այդ օրը հարթակում կանգնած, իր համար շատ կարևոր է փրկել այսօր պետականությունը։ Եվ ցավոք սրտի այդ գիտակից մասան այնքան չէր, որքան որ տանը նստածների բանն է, զանգվածն է։ Բայց ընդունենք մի բան, որ արտահերտ ընտրությունը ամեն դեպքում պարտադրվեց ընդդիմության կողմից, որովհետև հակառակ պարագայում իշխանությունները չէին էլ գնալու այդ արտահերտ ընտրությանը։ Մի իշխանություն, որ չի ընդունում, որ պատերազմը, սկսենք նայել, որ պատերազմն է իր մեղքով եղել, որովհետև տապալել է բանակցությունները, չի ընդունում, որ պատերազմը չկանգնացնելն է իր մեղքով եղել, որովհետև 4-րդ օրվանից սկսած զգուշացրել են, որ պատերազմը պետք է կանգնացնել, չի ընդունում, որ 5000 զոհն է իր մեղքով եղել, ասում է, չէ, 20000-ին են փրկել, երբ որ նոյեմբերին արդեն բոլոր հնարավորությունները բաց թողելուց հետո նոյեմբերին նոր կանգնեցրել են պատերազմը։ Եթե այս ամեն ինչ իշխանությունը չի ընդունում, չէր էլ ընդունելու, ուրեմն, ընտրություններ անցկացնելու կարևորությունը, հետևաբար իրենց պարտադրվեց այս արտահերտությունը։ Պարտադրվելը, կարծում եք, ավելի շատ ընդդիմության կողմից եղավ 17-ի ժողովրդին ինչ որ հատվածով դուրս բերելով փողոց, թե գլխավոր շտաբի հայտարարությունից հետո։ Եվ որովհետև սկզբնական փուլում, քանի դեռ չկար գլխավոր շտաբի հայտարարությունը, արդեն իսկ գնում էին այդ խմորումները, եթե հիշում եք, Փաշինյանը հայտարարեց արտահերտ ընտրությունների մասին, հետո ասեց, որ խմբակցությունում ասել են հանրային այդպիսի պահանջ չկա, ինչ է կանում, մենք չենք անելու արտահերտ ընտրություններ, եւ դրանից հետո հասկացավ, որ այսպես անիվը թափ է հավաքում եւ ամեն դեպքում իրեն անձամբ իրեն եւ նաեւ իր հետ պատասխանատվությունը կիսողներին վտանգ է սպառնում, ի վերջո որոշեց գնալ արտահերտ ընտրությունների ճանապարհ, բայց գլխավոր շտաբի հայտարարությունը եւս լուրջ գործոններ այս ամեն Իսկ 17-ը, կարծում եք, իշխանության ավելի թուլացրեց, թե ուժեղացրեց։ Երբեմն ասում են, որ այս ընթացքում իշխանությունը պահպանեց իր իշխանությունը, քանի որ փողոցում են 17-ներ։ 17-ը իշխանության դեմ պայքարը բերեց սահմանադրական ճանապարհ, որովհետև շատ դժվար է Գերմանուկյանի մի քանի արտառոց հայտարարությունները։ Գիտեք, հարթակ է, լինում են հարթակում այդպիսի հայտարարություններ։ Ես կարող եմ չկիսել առանձին հայտարարություններ, ես կարող եմ չհամաձայնել առանձին ձևակերպումների հետ եւ այլն, բայց այն ինչ կատարվեց, այն process-ները, որ տեղի ունեցան բացառապես սահմանադրականության շրջանակներում։ 17-ը այդ միսիան իսկապես իրագործեց, որովհետև շատ դժվար է ասել, որ եթե չլիներ այդ կառավարումը, ինչ կլիներ, ինչպիսի զարգացումներ կլինեին։ Իսկ ամեն ոչ սահմանադրական զարգացում ինքը վտանգներով է հղի հենց հատկապես պետության համար։ Մենք չենք կարող թույլ տալ, որպիսի պետությունում տեղի ունենան այնպիսի գործընթացներ, որի հետևանքով էլ ավելի կվտանգենք երկրի անվտանգությունը։ Առանց այդ էլ անվտանգության համակարգը զրոյականի է հասցված այսօրվա իշխանությունների թեթև ձեռքով, դիտավորությամբ, թե անգրագիտությամբ, չեմ կարող այս պահին ասել, բայց մենք իսկապես ոչ միայն խոցելի ենք դարձրել մեր անվտանգության համակարգը, այլ փլուզել ենք 30 տարվա ընթացքում կառուցված այդ ողջ անվտանգությունը։ Կարծում եք, էլի թեև այդ մասին մեկ նախադասությունով ասացիք, նախկինների ներկաների միջև է լինելու պայքարը այդ առանցքի շուրջը, էլի ձևավորվելու, թե երրորդ ուժը ձևավորվում է արդեն։ Ես գիտեմ, որ առաջին հերթին բանը լեքսիկոնը լինելու է նախկին ու ներկայի։ Այսինքն, անկախ նրանից, թե ովքեր կմասնակցեն ընտրություններին, ինչպիսի ուժեր կմասնակցեն, իշխանությունները շեշտը դնելու են նրա վրա, որ այս ամեն ինչը եղել է նրա պատճառով, որովհետև նախկինները թալանել էին երկիրը։ Իրենք շարունակում են այդ մոտեցումը, իրենք շարունակում են մանիպուլյացիան, եւ ամենևին չհերքելով, որ նախկինում եղել են սխալներ, բայց այսօրվա իրավիճակի գլխավոր պատասխանատուները այդ ամեն ինչը փորձում են բարթել, բոլորը մեղավոր են բացի իրենցից, բոլորը։ Բանակը մեղավոր է, մարդիկ մեղավոր են, բանը զորահավաքի մասնակիցները մեղավոր են, կամավորականները մեղավոր են, իշխանությունը մեղավոր չէ։ Եվ այս պարագայում միևնույն է, ամբողջ ընտրությունը գնալու է էլի այդ նույն մանիպուլյացիաների ստի վրա, որովհետև մի մարդ, որ կեղծել է ամեն ինչ, մի մարդ, որ կեղծել է պատերազմը, կեղծել է ռազմական դրությունը, կեղծել է զոհերի թիվը, կեղծել է գերիների թիվը եւ այլն, շարունակելու է այդ նույն կեղծիկը։ Մենք գնալու ենք կեղծիկի ընտրաշավի, հա, կեղծիկով առաջնորդող ընտրաշավի։ Կլինեն իհարկե մասնակիցներ նախկին իշխանություններից, բայց գիտեք, երբ որ մենք ասում ենք նախկին, մենք պետք է ի վերջո հասկանանք, որ
այլևս հնարավոր չէ նախկինների ինստիտուցիոնալ վերադարձը, չի լինելու որևէ ուրեմն կերպով այն կոնֆիգուրացիան, որը եղել է նախկինում։ Դա իր թույլ չի տալու, այսօրվա իրավիճակն էլ դա թույլ չի տալու, եթե նույնիսկ ոմանք շատ մեծ ցանկություն ունենան այդպիսի, չի լինելու այդպիսի բան, հնարավոր չէ, հակառակ դեպքում մենք կորցնելու ենք երկիրը։ Իսկ եթե մենք գտնում ենք, որ նախկինում եղած պրոֆեսիոնալներն էլ իրավունք չունեն մասնակցել երկրի զարգացմանը, երկրի կառավարմանը, այդ դեպքում եկեք թողնենք երկիրը անգրագետներին, այնպես ինչպես հիմա են երկիրը տապալում, այնպես ինչպես հիմա են երկիրը քայքայում, թող շարունակեն քայքայել։ Դուք գրել եք, թե իբր լարվածությունը թույլատրելու նպատակով պլանավորվող արտահերտ ընտրության հետևում ընդունվում են ամենավտանգավոր իրավականակները, որոնք պրոցեսները տանելու են Փաշինյանի համար կառավարելու հունով։ Մինչև հունիսի 20-ը Փաշինյանը ընդունելու է ամենավտանգավոր օրենքները, որոնք կօգնեն նրան պատշաճ պատրաստվել արտահերտին։ Ինչ նկատի ունեք, որ օրենքը արդեն ունեցանք մի այդպիսի դեպք, խոսքը վերաբերում է դատական օրենսգրքին, որովհետև մենք տեսանք հայտարություններ նաև իշխանականների կողմից, որ հլը սպասեք դատարանները վերցնենք։ Այսինքն այս դեպքում միջև ընտրությունները Փաշինյանը շարունակելու է վերցնել դատարանները, հակա իրավական գործողությունները, որոնք որ կապված են և դատարանների հետ, և նաև ընդդիմադիրների հետ։ Այսինքն մենք առաջիկայում տեսնելու ենք նոր քրեական գործեր, մենք տեսնելու ենք նոր քրեական հետապնդումներ, մենք տեսնելու ենք այսպես առանձին գործերով դատարանի ուղղորդումներ, և այս պահին հենց Փաշինյանին դա է պետք ունենալ կառավարելի դատարան, որովհետև վերջին հաշվով, վերջին ժամանակահատվածում հատկապես դատարանից առանձին դատավորներ իսկապես հասկացել են, որ պետք է առաջնորդվեն բացառապես օրենքով, ոչ իշխանության ցուցումներով, ոչ ընդդիմության պահանջներով, այլ օրենքով։ Եվ արդյունքում ստացվեց, որ հենց այս պարագայում ընդունում ենք, որ Փաշինյանի ժամանակ դատական համակարգը ավելի անկախ է դառնում, հա, ոչ իր կամքով, ոչ իր կամքով, կամա թե ակամա, այո, ստացվեց այնպես, որ դատարանները սկսեցին ընդդիմանալ իրենց նկատմամբ կիրառվող ուղղակի և անուղղակի ճնշումներին։ Դատարանները հասկացան, որ երբ որ դատարանները շրջափակում են, որպեսզի իրենց ասեն ինչպիսի որոշումներ կայացնեն, դա պարզապես դարձնում է իրենց կամակատար կցորդ այսօրվա իշխանություններին, և ակամա, այո, բերեց նրան, որ առանձին, ես չեմ ասի ամբողջ դատական համակարգի մասին է խոսքը, բայց առանձին դատավորներ, իսկ այդ դատավորների թիվը գնալով ավելանում է, որոշեցին, որ պետք է իսկապես առաջնորդվել օրենքով, այն ինչի համար իրենք կոչված են։ Եվ բարձրագույն դատական խորհրդի նախագահի հայտարարությունը, որ հետո դարձավ, այդքան շահարկման առարկա, մի քանի օր, երկու օր ազգային ժողովը նվիրեց բարձրագույն դատական խորհրդի նախագահին, այսպես դատապետելու գործին, հարցնելու, այդ դուք ով էիք, որ այդպես հայտարարություն էիք անում, որտեղ ասում էիք, ժամանակն է, որպեսզի դատավորները ցույց չտան, որ իրենք վնգստացող չեն, ժամանակն է առաջնորդվել օրենքով։ Այդ ով ես, որ ասում ես օրենքով առաջնորդվի։ Ի վերջո բերեց նրան, որ դատարանները սկսեցին այսպես ձերբակալությունների կամայական որոշումները ճանաչել հակաօրինական, կալանքի միջնորդությունները, որոնք որ բերվում էին, ինչի հետ կապված, որ մարդիկ դուրս էին եկել բողոքելու իշխանության դեմ, որովհետև իշխանությունը երկիրը հասցրել էր խայտառակ պարտության, դատարաններն ասացին, որ չէ, այս որ կալանքի որոշումը, որ դուք բերել եք, հիմնավորված չէ, ինչքան էլ ձեր վարչապետի սրտով է, հիմնավորված չէ։ Եվ այս պարագայում դա օրենքներից մեկը, որ ընդունվեց, դատական օրենսգրքում կատարվող փոփոխությունը, և մինչև այդ նաև բարձրագույն դատական խորհուրդը յուրայիններով լրացնելը, քայլերի հաջորդականությամբ գնում են, հա, բարձրագույն դատական խորհուրդը յուրայիններով են լրացնում, հետո ընդունում են դատական օրենսգիրք, որի հիման վրա իրենք հնարավորություն կունենան գործը վերցնել մի դատավորից, հանձնել մեկ այլ դատավորի, այն դատավորը, որ իրենց համար վտանգավոր է, որովհետև կարող է առաջնորդվել օրենքով, այդ օրենքից տարբեր պատճառաբանությամբ, գերծանրաբեռնվածության, չգիտեմ ինչ պատճառով, կվերցնեն և կտանեն դատավորին, որ ինքը որոշի բդխան, իսկ բդխայում իրենք այս պահին ունեն այդպիսի կոնֆիգուրացիա, ունեն յուրային անդամներ, ունեն այսպես գիտնական անդամներ, որոնք էլի այսպես շարեց փորձանքից հեռու ոչ մի բանի չեն խառնվի։ Այսպիսի օրենքներ առաջիկայում լինելու են, մենք տեսնելու ենք լուրջ քրեական հետապնդումներ, մենք տեսնելու ենք, թե ինչպես է շարունակելու իրավապահ համակարգը ծառայել
Փաշինյանին, ՀԿԾ-ն, դատախազությունը, այնպես ինչպես հիմա է, հա, ծառայեն, որովհետև միակ հենարան այսօր Փաշինյանի մնացել են այդ ուժայինները, մնացել է ոստիկանությունը, ինքը մի շենքից մյուս շենքը գնում է մի քանի ավտոբուս ոստիկանների ուղեկցությամբ, դիպուկահարների ուղեկցությամբ, մնացել է դատախազությունը, որը ոչ մի կերպ չի ցանկանում հարուցել քրեական գործեր իսկապես իրական մեղավորների եւ պատասխանատուների նկատմամբ եւ շարունակելու են էլի կատարել Նիկոլ Փաշինյանի կամքը, իսկ դա իսկապես վտանգավոր է ընտրությունների հիմնական դերակատարների շանսերի հնարավորությունների մասին ինչ դիտարկումներ ունեք ես չեմ կարող դեռ կանխատեսումներ անել դա կախված է նաեւ թե ինչպիսի մոտեցում հենց կորթագրեն մասնակիցները, հա, եթե իրենք պարզապես էլի դուրս են գալու եւ ասելու են, որ Փաշինյանը վատն է, Փաշինյանը դավաճան է, Փաշինյանը երկիրը բերեց պարտության, այդ մասին մենք արդեն լսել ենք մի քանի ամիս, այդ մասին մենք բոլորս էլ ասում ենք։ Եթե մասնակիցները իսկապես ցույց կտան այն բոլոր վտանգները, որոնք որ կա Հայաստանի առջև եւ նաեւ լուծումները, որոնք որ պետք է սպասել իրենց իշխանությունից, իհարկե իրենց շանսերը մեծանալու են։ Դուք եղել եք ազգային ժողովի պատգամավոր, հիմա չունեք նման մտադրություն մասնակցելու։ Գիտեք, այո, եղել եմ պատգամավոր եւ ես գիտեմ այդ մանդատի ողջ պատասխանատվությունը, բայց ես այն մարդկանցից չեմ, ովքեր ընտրությունների մասին հայտարարելու հենց հաջորդ օրվանից սկսեց մրցավազք անցողիկ ինչ-որ ցուցակներում ընդգրկվելու համար։ Ես կարծում եմ, մենք կկայացնենք ամեն դեպքում այլընտրանքային նախագծեր խմբով խմբային որոշում, մենք կլինի դա մեր բոլորի որոշումը մասնակցել թե չմասնակցել ընտրություններին, բայց մյուս կողմից հաշվի առնելով այն հանգամանքը, թե ուր են տանում երկիրը, ուր է գնում այսօր երկիրը այս ապաշնորության պատճառով, պատրաստ ենք նաև պայքարի, այսինքն մենք չենք խուսափելու պայքարից, որը կբերի իսկապես Հայաստանի Հանրապետության գոնե իրավիճակի կայունացմանը, հա, մենք դեռ պետք է խոսենք Հայաստանը չկորցնելու եւ կայունացնելու մասին եւ հետո նոր միայն զարգացման։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Սա EDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի այլընտրանքային նախագծեր խմբի անդամ Էլինար Վարդանյանի հետ, փորձեք լավ լինել, կհանդիպենք։